Պարոն նախագահ, վերադառնալով Հայաստանում հակառուսական տրամադրությունների մասին հարցին, քաղաքական ու փորձագիտական որոշ շրջանակներ փաստում են, պնդում են, որ այդ տրամադրությունները օրեցօր ավելի են շատանում, մեծանում եւ բացի այդ կոչերն հնչում արտաքին քաղաքական վեկտորը փոխելու մասին ու ձեր նշած պաշտպանության անվտանգության ճարտարապետությունը վերանայելու համատեքստում ինչ հետևանքներ կարող է ունենալ այդ ամենը Հայաստանի համար թե Չէ, իմ առաջարկը հետևյալն է ինչ որ ճամփով կոմպենսացնել այն բացը, որը իրավիճակի պատճառով ստեղծվել է մեր այդ համակարգում Ես իմ առաջարկը ոչ թե փոխարինել այդ համակարգը մեկ ուրիշ համակարգով Իմ առաջարկը համալրել այդ համակարգը Ուրեմն եթե Ռուսաստանը կաշկանդված է Ադրբեջանի հետ հարաբերություններով ուրեմն պետք է ներգրավել եւս մեկ երկիր որը այդպիսի կաշկանդվածություն չունի եւ հատկապես այդ երկիրը բարեկամ երկիր է Ռուսաստանի հետ եւ հատկապես այսօր այդ հարաբերությունները բավական ակտիվ զարգանում են Հիմա դուք այս կոնտեքստում երևի հարց տվեցիք Սա որոշակի համարձակություն է պահանջում բայց երբ որ մենք կառուցում ենք Հայաստան-Իրան գազատարը հեշտ չէ այդ որոշումը կյանքի կոչել հեշտ չէ այո խանդ կար եւ Ռուսաստանում Գազպրոմի կողմից Այս վերջում համոզեցինք, որ դա մեր էներգետիկ անվտանգության կարևորագույն գործոնը պետք է դառնա եւ հարց կար նաեւ միացյալ նահանգների հետ։ Եվ մենք իրենց նաեւ կարողացանք համոզել, որ չխանգարեն, քանի որ մեր նաեւ էներգետիկ անվտանգության, այսպես որոշակի դիվերսիֆիկացիայի ճանապարհով իրենց շահերին եւս չի ակասում։ Եվ հաջողվեց արեցինք, դա դիվանագիտությունը հենց այն արվեստն է, որ դու կարողանաս այնպես ներկայացնել քո քայլը, որը հնարավորություն կտա այդ երկրների, այդ ուժային կենտրոններին չդիտել այդ քայլը, որպես սպառնալիք իրեն շահերի։ Սա է ամբողջ դիվանագիտության, այսպես իմաստը։ Եվս մեկական պարզացնեմ շատ։ Այդ կորիդոր կոչեցյալ, միջանց կոչեցյալ, ում է այդ միջանցքը, ում համար է պրոբլեմ ստեղծում։ Այդ մյուս երկրներ, ոչ Միացյալ Նահանգների համար է սա մեծ խնդիր, ոչ Ֆրանսիայի համար, ոչ Եգիպտոսի համար, իդեպ ոչ Ռուսաստանի համար։ Ամենից մեծ խնդիրը դա մեզ համար է և Իրանի համար։ Եվ հատկապես եթե մի պետություն համարում է դա իրեն համար մեծ խնդիր, ինքը պատրաստ է շատ ավելի մեծ ջանքեր գործադրել եւ ռեսուրսներ ներդնել այդ խնդրը չեզոքացնելու համար։ Ես կարծում եմ շատ պարզ եմ փորձում հիմնավորել եւ դա երբևէ մենք չպետք է հակադրենք Ռուսաստանի շահերին, հակառակը մենք պետք է համալրենք այդ շահերը։ Եթե իրենք պատրաստ են, պետք է իրենց կարող ենք նաև մասնակից դարձնել այս ամենը։ Եթե ֆրանսիացիք պատրաստ են դիտորդ ուղարկել այդ սահմանում դիտորդական առաջելություն անելու համար, նորմալ եմ համարում, եթե դա ինչ-որ չափով օգնի, բայց ՆԱՏՕ-ի անդամ երկրի զորքը մտածել, թե հնարավոր է բերել ստեղ ռուսական բազա ստեղ ունենալով և Իրանի հետ հարաբերություն կառուցել միաժամանակ ոչ չի ստացվում ավելորդ լարվածության աղբյուր է դառնալու դրա համար պետք է այսպես ասենք ոչ թե այս պահից ելնելով ինչ որ քայլեր ձեռնարկենք մեկ վազենք այս կողմ մեկ մյուս կողմ որ պետք է ուղղակի մտածված լուրջ աշխատանք տանենք դիվանագիտական այդ պետությունների հետ միտեղ համոզել համատեղ ջանքեր գործադրել մյուս տեղում համոզել ցույց տալ, որ դա իրենց շահերի հակառակ քայլեր չեն, որ այս քայլերը այլ ընտրանք չունեն եւ իրենց կենսական շահերին չեն ակասում։
եւ աշխատել նաեւ այո միացյալ նահանգների հետ։ Միացյալ նահանգների հետ մենք շատ լավ հարաբերություններ ենք ունեցել։ Օրինակ իմ նախագահության ժամանակ։ Եթե մենք նայենք օգնության աստի բանը չափը մեկ շնչիկ տրվածքով, եւ մենք եւ բավական ակտիվ հարաբերություններ ունեցել ենք միացյալ նահանգների հետ։ Բայց կրկնում եմ, գազամփոխ են կառուցել Իրանի հետ։ Փորձում ենք անխել, համոզել ենք եւ հաջողվում է։ Ասենց կամ չպետք է լինի։ Ասենց կամը լավ բան չէ, բայց պետք է շատ ճիշտ ձևով, ճիշտ հաշվարկած քայլելով առաջ գնալ։